Առավոտ, առավոտվա 8-ից տեղ ենք, որ մեկը եկավ, ասեց, որ մի հատ պաշտոնյա տեսեր եք, մեզնից բացի, միլիցեքից բացի, ոչ մի բան, եթե 3 տարի չեն ասի, հիմա պետք է ասեն, հա, ոչ մենք էլ ոչ մի բան չեն ասում, մեզ դարձրին ֆուտբոլի գնդակ, ես կառուցից են կառուց, ընդեղից ընդեղ, ոչ մի բան չեն ասում, 20 րոպեում երեխեքին տարան հանձնի թշնամուն, 3 տարիա երեխեքից ոչ մի լուր չեն ասում. Ոչ, եթե ակնկալի գնա գիշեր մեկին կուղարկեր, կասեր, ծնողներին ասա, թող հանգիստ մնան, գիշեր մի բան կասեմ, մի շաբաթ առաջ էլի այս նույն վիճակն էր, մարդ էր ուղարկել, թե մի 5 օրից, 6 օրից ես պատասխան հանդիպում կունենամ ծնողների հետ, այսօր օրն էր, սկի չի բարեհաճում մարդ ուղարկի, ասի գոնե 2 բառ մեզ խափեն, ինչպես միշտ, ոչ մի բան, մենք չունենք ղեկավար, չունենք, ինչ ունենք, պետություն չունենք, մեր պետությունը վաղուց կործանված է, չունենք, ես կործանված պետության համար էլ երեխա պահենք, մեծցրենք, տվեցինք, գնացին թշնամուն դեմ, տարան հանձնեցին երեխեքին։ Դուք որտեղ եք ապրում? Մեծամոր։ Նիկոլ Փաշինյանի 3-րդ ասուլիսը լսել եք։ Հա, 2 բառ անդրադարձավ, բա շարունակություն։ Իրանք միշտ խոսում են 34 շիրակցիներից, բա բռնի ուժովան հետացածներ կան, փաստեր կա, փաստերը մեր ձեռնա, վիդեոներ կան այդ երեխեքից, եթե դու այսօր վիդեոյով տղերքին չես կարող պահանջես Ադրբեջանից, բեն անհայտ կորազներից ի՞նչ պետք է պատասխան տաս, հա, ղեկավար մարդ ես, սուրցնողներ ես, ես ի՞նչ է մեր վիճակը, ես վիճակը մեր համար հաճելի է, ամեն մեկը անսի մեզ անպատվի, վիճակը չէ, որ մենք երեխա ենք մեծացրել տա պետությանը, սուր պետությունը պարտավոր է մեզ մի պատասխան տա, չի բարեհաճում, ծնողի հետ մի հատ հանդիպում կազմակերպի, ասի, որ քո երեխին ես ճակատագիրն է ունեցել, տարի հանձներ են, մեռնեմ տանողներին, որ այսօր դրերա գրպանը մանատարում, թաշկինակի տեղ, ոչ մեկին չի դատում, քիչ են դատվում, ինչի համար են ես ազատության մեջ ման գալիս, չէ որ տարան երեխեքին հանձնեցին գրաված տարածք, քիչի դատում, թե իրա ուզած մարդիկն են, չգիտեմ, արդեն 3 տարիա մենք կոտորվում ենք, մեր երեխեքը ողջ են, մենք գիտենք ողջ են, թշնամին աշխատում է, հանքերում, շինարարության մեջ, գիշերցերեք տանջում է, ինչի ես երեխային պահի մեծացրել, որ եթե Ադրբեջանի համար տանջվի, աշխատի, հա ասենք պատերազմ էր, հասկացաք, պատերազմի իր կանոններն ունի, պատերազմը ո՞ չի ասում, մի խումբ երեխեքի լից ավտոբուս, տար, տանում ես երեխում ես տանում, հա, տանես ու հանձնես թշնամուն, ու խիղճդ հանգիս կասնես տես կոտունը ու չդատվես, բայց մի հատ քյասի երեխա մի բան անի, նույն րոպեին կկոխեն ծակերը, բայց ինչի, 40 երեխին տարեր են, ասենք են 20-ը դավաճանեցին փախան հետևից, են 40-ը մնացին բոյի մեջ, պայքարեցին կյանքի, հողի, ջրի, հանունեց ժողովրդի համար, պայքար տվեցին, հեսոր մեր հերոս տղերքից լուրջ ունենք, տեսերինք, որ ողջ են, կեսը զովերին, կեսը ողջ են, բա դու չես պայքարում եմ ողջերին տուն բերես, բա ինչքան կարանք մենք սենց տանջվենք ու կոտորվենք, իրանք էլ ընդեղ կոտորվեն, չէ որ իրանք փոքր բալիկներ ունեն, 2 փոքրիկ երեխան էր, մեկը 2 տարի կես կան կապված իր հոր հետ, անտադ հորը հարցնում է, զանգում է, տատիան հասանելի է, ինչքան կարոտեր եմ, ուզում եմ փաթաթվեմ, սիրեմ իմ պապային, այն փոքրն էլ 4 ամսեկան աղջիկը, այն մեծի ճարպիկա, նկարներին այն ասում է, ուր է իմ պապան, Գևորն ուր է, տուն չի գալում, Գևոր զինվորական շուրերով է, տուն չի գալում, երկու ու աղբեր ամբողջ օր մխկտում են իմ հետ, տատի ասում են ենք լացար մեր պապան չէ կա, տատին ինչ անի, ես եմ ենք մին ու ճարտաղան, ինչ անեմ, իմ համար հաճելի այկ էր եմ ես շոգ ասվալտի վրեն տկայներ եմ նստեր եմ։ Դուք պաստոր են 3 տարի հույսով սպասել եք, որ էլի հույսով եմ, էլ ամեն տեղ ցավը տանեմ, իրկուն առավոտ ես դռներն եմ, մինչև էլ որ Ֆրանսիա, մինչև Ամերիկա, մինչև Փարիզ, բոլոր տեղեր իմ քաղաքակիր ճանապարներով ես ուղարկել եմ նամակներ, նամակը գալիս է մեր Կարմիր խաչը, մեր Կարմիր խաչը իրավունք չի տալիս, ասում է մենք զբաղվում ենք, թույլ չեն տալիս կողքի պետությունները զբաղվեն, ասում են մենք զբաղվում ենք, հա զբաղվում ենք, դե արդյունքը ցույց տվեք ձեր զբաղվածի, դե արդյունքը ցույց տվեք, ազի ջան, մի անգամ այս հին ցուցակների ցուցականգե ձերքս, ես իմ տղայի անունը կարդացեր եմ, որ իմ տղան միջազգային Կարմիր խաչի կողմից հաստատված գերի է, բայց ես չեմ կարում հիրանցից այդ պատասխանը բառացի ստանամ,
ցուցակը մտնում եմ աշկերը, բայց ինձ ասում են, «Իս ցուցակը որտեղից անգեք քո ձեռքը»։ Բայց ես կարծում եմ, որ իմ երեխին գերի է, երկու հատ նկարներ ունեմ, որ երեխեքին տանում են, թևեր կապած տանում են, փաստեր կա։ Այդ փաստերով ես ոչ չէ, մեծ նկարներ ունեի տուն, են հանած նկարներ ունեմ, չեմ բերել հետս։ Նկարներով էլ չեմ կարում, ցուցակի մեջ կարդացել եմ իմ տղայի անազգանուն, երրորդ պետությունից էլ են ինձ ասել, երրորդ պետությունից ինձ ասել են, որ քո տղան Գյանջայում է, վիրավոր Գյանջայում է, բայց հետո ասեցին, որ տեղափոխել են Բաքվի հեռու բերդ։ Ամեն փաստեր, այսօր ես ամեն պետության դիմում եմ, խի պետի ես դիմեմ, եթե ես պետություն ունեմ, խի պետի դիմեմ, եթե իմ երեխեն գնացել է իմ պետության համար, գնացել է սրան նրա համար, ես խի եմ ընկել ես պետությունից, մի հատ լուր իմանամ այն պետությունից, որ կարմիր խաղեր փակում է, փակում է, ոչ մի ճանապարհ ցույց չի բացում, որ ես միտեղից մի հատ լուր իմանամ։ Մեր կառավարությունը զբաղվում է, մենք զբաղվում ենք, դե պատասխան տվեք, 3 տարին քիչ չի, 3 տարին ծնողի համար 30 տարի է, իսկ երեխին, որ բերդում է, նորից 30 տարի է, որ երեխին լուր չունի տնից, իր ընտանիքից լուր չունի, երեխեքից լուր չունի, կապ չունի, հուսահատված, անհույս բերդերում երեխին տանում են, հանքահորերում տանջում են, գիշերները շինարարության մեջ, ցերեկները հանքահորերում, ոնց է, ես այսքան բան գիտեմ, ինքը ղեկավարը չգիտի, չգիտի մեր երեխեք ընդեղ ինչ ճակատագիր ունեն, խի չգիտի, խի չինում ասի, խի չի պայքարում բերի, ընձի հետաքրքիր չի, ում ուզում է տա, թոյրակն կան տա Ալիևին իմ երեխին տուն բերի, էլ ինչ ասեմ, ցավը տանեմ, իր երեխին մի ժամ էր, չկար մի կին դրեր իր ավտոն, աշխարը քանդեց, աշխարը խառնեց իրար, կնոջը հանեց ուղարկեց ուրիշ պետություն, իր երեխու համար, իր աշոտիկը, աշոտիկը, մեր երեխեքը հավիճ ուտեն, հա, մենք ինչքան դիմանանք, իր կնիկը բան Բադրջանից Բիբարից է խոսում, դուք երկերը կործան վերա, երկերը տապալ վերա, դուք էլ նրան շարունակություն եք, բայց այս ժամանակ ես բան չի, մենք մեր ձեռքով մեր ճակատագիրը ընտրեցինք, մենք ընտրեցինք, որ զարգացնի, մենք ընտրեցինք, որ լավ լինի, բան մեր համար լավ լինի, բայց գլխի վրա շրջեցին, շրջեցին, այս ժամանակ ոսես բան չկար, էլի աշխատում ապրում էինք, բայց մեր երեխեքը մեր կողքն էին, այսօր ես ինչը, տապալես դրես տեղը, հա, դու մի 3 տարի, դու չես տենում ես ծնողների վիճակը, մի մեկին ուղարկա ասա, այդ ծնողները մեղք են, երեխեքին կորցրել են, հերիք չի, մեղք են, վերջ առաջ ղեկավար եմ, նստեր եմ աթոռին, մի պատասխան տամ ես ես ծնողներին, ինչի իր կնիկը մեզնից ինչով ալավ, իր մերը մեզնից ինչով ալավ, հա, հնի մի բան չի ուզում, ասի մենք էլ սենց ինչքան տանջվենք, 3 տարի է, իսկ 3 տարին կլրանա, հա, մենք սենց կոտորվում ենք, չգիտեմ բազի ջան, ինչ ասեմ, 3 տարի է նույն նավի մեջ մենք խորտակվում ենք, դե ասեմ, նույն բանը, ասի ջան, նույն բանը, արդեն ծնողներն ինֆակտի բաժին են լինում, իմ երեխայի հայրը, ամուսինս, ինֆակտ ստացավ, առողջ մարդ, ոչ մի վանդություն չուներ այսօր, ամիս կես առաջ մահացավ ինֆակտից, կարոտը սրտին, ղեկավարների ձեռով, ծնողները մահանան, պահանջող չլինեն, կոտորեցին մեզ, հավիճ ուտենք տվել, ասեք ձեր ամուսնու Փիրոյան Անդրանիկ, իսկ ձեր տղայինը ինչ պարտադիր ասեմ, ձեր ասեք գոնե Գալստյան Սոֆիա, Տիկին Սոֆիա, ձեր ամուսնու առողջական վիճակը լավ է եղել, հանկարծակ հիվանդացել, այո, ինֆակտ, մանկամանքներում երեխի կծկուցից ինչի՞ս պիտի լինի, ինչի՞ս պիտի լինի, առողջ մարդը երբ որ մահանում է, ինչի՞ց է լինում, հանկարծակի, անսպասելի, հարված պետության կողմից, այո, այդպես կարելի ասել։